մենք սպիտակ ուժերն ենք, իսկ բոլոր նրանք, ովքեր չեն ուզում, որ մենք հաջողություն ունենանք, ես կարող եմ ասել, որ սև ուժերն են։ Աղմուկ բարձրացրած այս հայտարարության մասին պառատիվին զրուցել է Երևանի ավական ընտրություններին մասնակցող քաղաքական մյուս ուժերի ներկայացուցիչների հետ։ Ձեր կուսակցությունը իրեն սև է համարում, թե սպիտակ։ Մեր կուսակցությունը իրեն համարում է ժողովրդի կուսակցություն։ Մենք գույնային երանգների մեջ չենք լողում և ոչ մի նպատակ չունենք, մենք մեր կողմից կիսել, դասել, ինչ որ գույների, դասերի, չգիտեմ սենց կաստաների և այլն և այլն։ Հասարակության համար ժառանգության ով լինելը, ինչպիսին լինելը, կարծում եմ արդեն նոր չէ, որ պետք է բացատրվի։ Մեր համար գոյություն չունեն առաջին, երկրորդ, երրորդ կարգի քաղաքացիներ։ Ես ցավում եմ, որ կան ինչ-որ ուժեր, որ այլ կերպ են մտածում։ Մենք ընդհանրապես, ես ասեմ, գույների չենք բաժանում մեր քաղաքական պալիտրան։ Քաղաքական պալիտրան բազմա երանգ դաշտ է, որտեղ ամեն մարդ, ամեն կարծիք, ամեն քաղաքական դիրքորոշում տեղ պետք է ունենա։ Դա է ժողովրդավար երկրի երաշխիքը։ Օրինակ երկիր կուսակցությունը, ի սկզբանե բոլորդ գիտեք, որ հեղափոխության առաջինից մասնակցողներից է եղել, և մենք կողմ ենք, որ հեղափոխության կողմնակիցները մինչև վերջ հաջող են և հեղափոխությունը կայանա։ Այդ դեպքում նշանակում է, որ մենք սպիտակների մեջ ենք, այսպես ասած։ Բայց մարդը ինքը, չգիտեմ, ձևակերպումները տվել և ինքը պետք է պատասխանի, ինքը պետք է մեկնաբանի, ինչ ասեմ։ Ուզում եմ հստակ ֆիքսել, որ Հայաստանում կա ընդամենը մեկ սուբյեկտ, որի դեմ խաղ չկա, և դա Հայաստանի ժողովուրդն է։ Ու այո, բոլոր այն ուժերը, որոնք տարիներ շարունակ բռնացել են ու դեռ փորձելու են բռնանալ ժողովրդի ազատության ու արժանապատվության վրա, խաբել ժողովրդին, կանխել վերջինիս առաջընթացն ու հաջողությունը, սև ուժեր են, և ես անձամբ իմ պարտքն եմ համարել և համարում անել ամեն ինչ, որպեսզի նրանք այլևս երբեք չկարողանան դա անել։